Pari or sireli herostati doh, pari or sireli corzengener, ceze de șargă, e vai să-l pătrăste din pasta de sac. Pori mecca, pasta, iar gu pajac, voi vei mec pasta de sac care o rec octa corzel, ies octa corzume meț penne. Iar gu pajac, cherry tomatoes, gam pali lolicner, care o rec voi vei mec cuin octa corzel, ies ai sor mandazele ivor, șugam de sele in arancea cuin, e mus cuinere, terin lolicnere, paiți ce câta octa corzume carmir, iete tu câta cunavor avelidov. Ստեղ ունենք 5-ից 6-ած սխտոր, որը օգտագործել ենք մեր ճաշի մեջ, ընդեղ ունենք 2 թեյի կտալ բալսամիկ և ունենք 1 թեյի կտալ օրիգանո։ Ստեղ էլ տեսնում եք 4 հատ շատ գծու բղբեղներ, որը չգիտեմ, ես 4 հատ տրել եմ, նայեք քանի հատ ենք օգտագործելու։ Ստեղ ունենք 1 հատ փաթաթ կամ sweet potato կաղծեր կարտոֆիլ, ստեղ ունենք թարխուն, հայկական թարխուն և մի թեթև ազատ կեղ։ Անշուշտ ստեղ ընկերակցելու են մեզ ցիտապտղիցետ A եւ B. Տեսակ ինչքան հեշտ պատիճներ ունենք եւ շատ հեշտ պատրաստվող։ Այսինքն կարելի է բուսակերների համար շատ համեղ ուտելիք տարբերակ ունենալ, նույնիսկ վիգանների կամ վեգանների շատ լավ տարբերակ է, որովհետեւ ոչ մեկ դերքային կամ միս կամ ոչ մեկ բան չի կամեջը։ Ուրեմն սկսենք։ Ամենեն առաջ ուզում եմ պաստան տնենք խաշելու, միջով պաստան խաշի, մենք պետք է լոլիկները եւ կարտոֆիլը Tenek pură, mici ciepi, e ferenc, e doi rare tharnec. Inca uriște sa ghi sose, vor vedea tânelul în chesame, măterca pură, e vin lav, e felul, e manavant, cherry tomato nere, sunt lav, halveluien, e nu nis patat nere, e do pereluien, e va vedea tânelul cu mai pastain. Amene narăci, e revig de adenc patată. Կլորների ենք բաժանում, հետո մոտավոր ամեմեկ կլորը այսպես 3 մասի ենք բաժանելու, ինչքան բզդիկ լինի, այնքան լավ։ Հիմա ինչ ենք անում, ուրեմն, բերում ենք մի հատ այսպիսի ափսե և իմիջալոց պատրաստում ենք մենք մեր պաստայի ջուրը, որ պաստան տնենք խաշի։ Մեր գդրատած պատատը ավելացնում ենք այս պայրեքսի կամ չերոց գնացող ամանի մեջ։ Այս ցայնից էլ մի վախենակ, ջուրնա պատրաստվում է, որպեսի հյուրընկալի պաստային։ Այս տրեցիք, ավելացնում ենք լոլիկները եղածին պես։ Հոպա, հիմա ինչ ենք անում, ես ուզում եմ 2 բղբեղ այսպես տնել և 1 բղբեղ գդրատել, որպեսի ովքեր որ գծու չան ուդեր, չվախեն, շատ գծու չի լինի։ Թրեցիք, ես պահում ենք, վերցում ենք մեր սխտորները, 1, 2, 3, 4, 5 և 6. Մենք կարող ենք պաստային տնել արդեն։ Մի թեթև ցիտապտղիցետ և աղ։ Օքեյ, այս վերջ, հիմա սխտորներ կտրատենք, մի թեթև ճզմում ենք, որպեսի ավելի իր համը դուրս տա։ Լավ մարացնում ենք, և ավելացնում ենք մեր լոլիկին և պատատին։ Տեսնում եք համադրությունը ինչքան հետաքրքիր է։ Չեք տեսնում։
Hima, mer tarhunera, aspes, catera domeng. Eva vedea domeng. Aisinkan, es tarhune iren, uagi ira amena care vor hamna dalis. Aisinkan, șadușa de pet ca andrenket canacin, vor tunumeng caroat, nu nis time, cam caroeng rosemary, cam caroeng nu nis zidroni desac, tunel, ev hard. Hima inchen canu. Ureman, es ceta irevi amena gatuneng. Այսպես, հոլորը, ավելացնում ենք օրիգանոն, իսկ ինչի եմ ես լոլիկը ավելի վրա ընդնել և պատատը ներքևով, որովհետև լոլիկը հիմա դուրս է գալու իր ջուրը. Եվ այդ ջուրը գալու է այդ պատատի վրա, եւ այդ պատատը այդ լոլիկի համով եւ ցիտապտղից հետո եւ մնացած համեմունքներով շատ համեղ լինելու է։ Բալսամիկն ենք ավելացնելու։ Մի հատ պաստայն այն։ Պետք է ալդանթե պատրաստենք։ Ուրեմն, մեր լոլիկներին, պատատներին եւ սոսին, այսինքն էսի համարյա մեր պաստային սոսն է, բայց այսքան հետաքրքիր եւ այսքան ճոխ պաստայի սոս երևի չեք տեսած։ Աղնել երևի գես թեյի կտալ դնում եմ, մի թուպի նայեք իմ տկալը մի քիչ վստիկ է։ Եվ դնում ենք կարորդ կտալ, ինչ տեմ ասում, սեպովը։ Օքի տոքի, պատրաստ է չերոց գնալու։ Այս ազատ կեղը պահել ենք, որ վերջ ավելացնենք իրա վրա։ Գնացինք։ Սիրելիները, մի ռոպե սպասենք, պաստան լինի եւ հանենք, բաղջրենք։ Բաղջրենք, մի կողմ դնենք, մի 10 ռոպե պետք ունենք, որ լոլիկները եւ պատատը իրար հետ լավ եփվի եւ ավելացնենք մեր պաստային։ Տեն սիրելիները, մեր փուրիի եղած լոլիկով պատատը պատրաստ է, գնանք բերենք։ Որ իմանա կոդը, արդեն կհալվեք։ Ուզում եմ մի հատ խառնենք, որ դուք տեսնեք ինչ վիճակի է մեր պատրաստածը։ Սկացիք, իմացաք, իմացաք ինչի մասին է խոսքը, դեր հոդերի մասին չասա։ Հիմա ինչ ենք անում։ Մեր պաստան, որ արդեն նախապես խաշել ենք, ավելացնում ենք մեր ուտելիքին։ Սիրելիներս, ուզում եմ մի հատ խորը ափսե բերեմ, որ հանգիստ խառնեմ, ոչ թե սիրտս չի հանգչի։ Օքեյ։ Այս կտարները ստեղ տնեմ կամ չի տնեմ եւ այս թդարկենք։ Իսկ ինչ ենք անելու, գիտեք, խառնելու եմ, հետո ետ դնելու եմ մեր պայրեքսի վրա։ Խառնենք, ինչքան հետաքրքիր, ինչքան օգտակար, յամի, ուզում եք փորձեմ։ Ինչ ենք անում, հետ ենք որը դնում։ Արդեն պաստան դրել ենք մեր պայրեքսին, դնում ենք մի թեթև ազատ կեղ կամ մաղադանոս, այսքան լավ է։
Դեին ցիրելիներս, արդեն այսօր ունենք նորեն vegetarian իգամ փուսական շատ համեղ ճաշ, որը պաստայով է, cherry tomatoes, այսինքն փալի լոլիկներ, եւ պատատ, այսինքն sweet potato, թարխուն եւ միթե մաղդանոս։ Այս ամեն ինչին մի քիչ օրիգանո է ավելացրած ընդամենը եւ ունեցել ենք մի հատ հետաքրքիր պաստայի ուտեստ։ Ձեզ բարեհաճ ժամ, ամբողջ մանգ պատրաստեք, սպասում ծերացանկերին։ Ցտեսքին։